kalor zati karmirati dashtimeç molor vets arvi yezrinte sa zali zakhti vera kenet arvi yezrinte sa zali zakhti vera kenet dashtum derin zali. Daştum derin zari, zahki vera zati, kelor karmir hatik, sevsem put put putik, kelor zati karmir hatik, daştim eç molor vec, arvi yezerin tesal zari. Հապրեք, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Բարև ձեզ։ Բարև։ Տերակազմի սիմո մեր եք դերա։ Լավ եք քրը, լավ եք քրը։ Ես ամոմ մվարի։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Քրիստոս հայավի մեռելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Քո Աստծո լույսը սաղին տներավնանի մտի։ Վրա քնեց արվի եզրին, տեսալ ծաղիկ ծաղկի վրա քնեց, դաշտում դեղին ծաղի, ծաղկի վրա ազատի, կլոր կարմիր հատիկ, սև-սև ու պուտ։ Շնորավոր լինի նոր զատիկը, բոլորի զատիկները շնորավոր լինի, լույս տացի մարդներուն, խաղաղություն լինի, դուք էլ մեծանաք, լավ զավակներ դառնաք, հային բալիկներ։ Ապրեք, ձե մի հատ մոմ յոկա։ Մինի երնեն վարեմ։ Հա։ Ապրեք, շատ ապրեք, է շատ։ Են որի մեր մեկաց Ալեքսիսյան, են ալալրի եմ շարած, ասալ եմ երի վիտալու են մեզ տանեք, իշի մատիպ կթարվը դիլի, բեքինի նստում եք, Քրիստոս Հայավի մերելոց, Քրիստոս Հայավի մերելոց, Օրհնյալնի, գյդի մալ չեք է այդ բաները, Օրհնյալ է հարությունը Քրիստոսի, հանշում է աշխարի ժողովուրդը, իսկ մեր չիչամիչները քրիստոնյաներն են։ Ինչպես տեսնեք, մեր քրիստոնյաները շատ են, չիչամիչները շատ են։ Զատիկի խորհրդանիշներից մեկը ձուն է։ Այն կարմիր գույնը խորհրդանշում է Քրիստոսի թափված արյունը, որը փրկությունն է ամբողջ աշխարհին։ Thank you.
չի կարելի բնութագրել այս հանդիսությունը, ապրեցինք զատական գարնանայի ուրախությունը, մեր աղոթքն է, մեր մաղթանքը, որ մեր երեխաների դեմքից, իրենց սրտից և ոգուց երբեք իրական ուրախությունը սուսում։